Դեկտեմբերի 7-ն է, Երևան։ Մոտ 1 ժամ առաջ ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Toyota մակնիշի ավտոմեքենան մառախուղի հետ կապված վարորդը չի կողմնորոշվել, հայտնվել է Հաղթանակ զբոսայգում գտնվող դիմացի հատվածով արհեստական այս լճակում։ Այս պահին դեպքի վայր են ժամանել պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի գումարտակներից մեկի պարեկները, գումարտակի հրամանատար Լևոն Բադալյանի, հրամանատարի տեղակալ Կարեն Ավետիսյանի գլխավորությամբ։ Արդեն տեսնում եք, ժամանել են հատուկ նշանակությամբ փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի փրկարարները, ովքեր փորձում են լուծում գտնել, որպեսզի ավտոմեքենան տեսնեն ինչպես են դուրս բերելու։ Ըստ նախնական տեղեկությունների, բարեբախտաբար տուժածներ չկան։ Մնում է մեքենան տեսնեն փրկարարները ոնց են դուրս բերում։ Մինչև այստեղ հասնելը Toyota-ն անցել է մառախուղի պատճառով, այս փիլաքյաներով է, սանդուխներով է իջել։ Հիմա փրկարարները փորձում են հասկանալ, թե ոնց են դուրս բերելու ավտոմեքենան։ Ժողովուրդ ջան, մի վայրկյան հետ։ Ժողովուրդ ջան, մի վայրկյան հետ։ Հետ էլի։ Հետ էլի։ Հետ, հետ։ Հավանաբար փրկարարները կօգտագործեն հատուկ ճոպան։ Չէ, ճոպան չէ կօգտագործեք։ Չէ։ Կապված եւ մեր վարշակման միջոցով մեքենան ագի վնասներ է կրել։ Մանիպուլատորն էլ կհանի։